Ոչ մի բանի, ազիզ ջան, չեմ հավատում։ Չեմ հավատում, չեմ վստահում ոչ մեկի, ու ես գիտեմ իմ այս խոսքը եթեր չի գնալու, բազմաթիվ անգամ ա եղել ու չի գնացել։ Ես ոչ մի բանի չեմ հավատում ընդհանրապես։ Ոչ նախկին, կրկնում եմ, միշտ կրկնում եմ, ոչ ներկա։ Դրանք նույնն են, որը մեզ տանում են ընդհանուր կործանման։ Իսկ այն ինչ որ կատարվում է այսօր, մինի տարբերակով եղել է իմ եւ իմ երեխայի վրա. կեղտոտ օդ, հիվանդություն եւ այլը, եւ այլը։ Այ դա 2021, 2018-ից 21-ից արդեն այդ կեղտոտ հոտը, որի արդյունքում ես ու իմ երեխան հիվանդացանք, ոսկրային հիվանդություն, լյարդի, երիկամի, իմ երեխան ինձ հետ։ Այդ դա է։ Ոստիկանությունը ոչինչ չի անում, ընդհակառակը բազմաթիվ բողոքներ են եղել, ոչինչ չի անում, ընդհակառակը նպաստում է ամենավատին, եւ մյուս բաները։ Այդ ամենը, ինչ որ կատարվում է այսօր, մինի տարբերակով, նորից կրկնում է, դա եղել է իմ եւ իմ երեխայի հանդեպ։ Այնպես որ բարի գալուստ հայերին ողջունում եմ այս կեղտոտ օդը։ Առաջինը մենք ենք շնչել, որի արդյունքում հիվանդացել ենք։ Յուրաքանչյուր հայ թող գնա ստուգվի, տեսնի ինչ վիճակում է ինքը։